Анастасия, добрый день. Анастасия, вы записаны в парикмахерскую на завтра на 10 утра. Вы подойдете? Այսպիսի կատակ վիդեոներից բացի ինտերնետի բլոկավորումը կարող էր բազմաթիվ ռուսաստանցիների ինստագրամից փողոց դուրս բերել, բայց Կրեմլից ակցիաներն են բլոկում։ Երկրի առնվազն 22 քաղաքում արգելել են բողոքել ինտերնետի սահմանափակման դեմ։ Իսկ Ռուսաստանում, ինչպես հայտնի է, իշխանության որոշումների դեմ ցույց անելու համար հենց իշխանության թույլտվությունն է պետք, օրով ժամով նախապես պետք է իմանան։ Մոբայլ ինտերնետի անջատումներն ավելի հաճախակի են դարձել ու տարածվել Մոսկվայով մեկ, մինչ ցանցում շատանում են նման վիդեոներն ու դժգոհությունները։ Я не верила, что это возможно. В центре Москвы полностью заглушили сеть. Ավելանում են նաև երկրի տարբեր քաղաքներում ցույցերի արտոնություն ստանալու դիմումներն ու մերժումները։ Խաղաղ հավաք անցկացնելը կարող է մերժվել տարբեր պատճառներով։ Օրինակ, պաշտոնապես նշել են կոവിഡ് կարող է տարածվել, հետո ինչ որ պանդեմիայից 6 տարի է անցել։ Հավաքներ չանցկացնելու պատրվակ է բերվել նաև այգու շինարարությունը, անօրինական կայանման վտանգը, բեմի վերանորոգումը եւ այսպես շարունակ։ Մյուս կողմից ոչ բոլոր հավաքներն են միանգամից արգելվում, կարող են նախնական թույլտվություն տալ, իսկ ակցիայից մի քիչ առաջ արգելել։ Պերմում օրինակ հավաքը չեղարկվել է նախատեսված ժամից 2 ժամ առաջ։ Քաղաքապետարանից ասել են, հնարավոր է վթարային իրավիճակ լինի։ Պաստառներով եկած 2 հոգի էլ ձերբակալվել է։ Մի քանի քաղաքում ամեն դեպքում փոքրիկ ակցիաներ եղել են։ Կազմակերպիչը կոմունիստներն են՝ Պենզայում, Նարյան մարում։ Զուգահեռ Կրեմլից բացատրում ու համոզում են, որ բջջային ինտերնետի անջատումները հենց քաղաքացիների անվտանգության համար են։ Իսկ լրագրողների տվյալով բլոկը փող է բերում մերձպուտինյան շրջապատին։ Օրինակ նախագահի օգնական Պատրուշեևի փոքր տղան վերջերս մի ընկերության բաժնեմաս էր գնել։ Պարզվում է ինչ, այդ ընկերությունը զբաղվում է հսկողություն ու գրաքննություն անող սարքերի սպասարկմամբ։ Լավ, իսկ ինչպես է ստացվում, որ ինտերնետի անջատումների դեմ բողոքները հենց ինտերնետով են տարածվում։ Մոբայլ ինտերնետի բլոկավորումը կարող է կոնկրետ տարածք ընդգրկել, ինչպես այս ռիլում բողոքում են Մոսկվայի կենտրոնում կապ չկա։ Մյուս կողմից իշխանության համար ընդունելի սպիտակ ցուցակի կայքերը հասանելի են, Max ու մյուսներ։ Որոշ դեպքերում էլ VPN-ն է կապի մեջ պահում մարդկանց։